եք տեսնել համացանցում։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Հանրային հեռուստաընկերություն։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, Հայաստանից Ռուսաստան արտահանումների սահմանափակումները վերացնելու հետ կապված երկկողմ հանդիպումները, քննարկումները կարծեք թե արդյունք չեն տալիս։ Հետաքրքիր է, այդ առումով արդյունքի հասնելու հնարավորությունները համարում եք սպառված են եւ եթե այո, ինչ հետևանքների հետ է Հայաստանը գործ ունենալու եւ ինչքանով է պատրաստ դրան։ Շնորհակալ եմ։ Ոչ, ես արդեն ասացի, որ մենք չենք պատրաստվում դադարեցնել խոսակցությունը, երկխոսությունը, գործընկերային քննարկումները, դա կլինի ամենասխալ ճանապարհը եւ մենք չենք գնա այդ ճանապարհով։ Ինչ վերաբերվում ընդհանուր պրոցեսին, ես էլի ասում եմ, կառավարության նիստին եթե հետևել եք, այնտեղ էլ եմ ասել, որ տեսնում եմ, որ շատերը կամ մի հատվածը հանրային կամ քաղաքական կամ լրատվական դաշտի իրադրությունը գնահատում են որպես ճգնաժամ, մենք իրադրությունը գնահատում ենք որպես հնարավորություն։ Այս ամեն ինչը հնարավորություն է մեր տնտեսությունը ի վերջո իրոք դիվերսիֆիկացնելու եւ իրոք զարգացնելու, իրոք բերել ստանդարտների, նոր տեխնոլոգիաները զարգացնել, կուտակիչ կայանների տեխնոլոգիաները զարգացնել, շարունակել վերականգնվող էներգետիկայի զարգացումը եւ այլն եւ այդպես շարունակ։ Շնորհակալություն, հաջորդ հարցը։